բան չեմ հիշում, մենակ հիշում եմ, որ մահանալուց եմ բրձել։ Առաջին անգամ Չինաստանում սինթեզված նոր սերնդի սինթետիկ մարիխուանան օրը ստորե ընդլայնում է իր տիրույթը։ Գրավում նոր երկրներ, քաղաքներ ու գյուղեր, մտնում է տներ, քայքայում ընտանիքներ ու հազարավոր կյանքեր։ Մեր երկիրը նույնպես բացառություն չեղավ։ Առաջին անգամ իրավապահները սինթետիկ ժանտախտին բախվեցին 2013-ին։ Դեռ 2008-2009 թվականներին հետազոտություններով ապացուցվեց, որ բուսական ծակման, բուսական թեյի կամ բուրանյութի անվան տակ իրացվող այս թմրեցնող նյութը բուսական որևէ ծագում չունի։ JWH018, JWH048, CP47497 և այլն։ Բացառապես քիմիական եղանակով ստացվող սինթետիկ հոգեներ գործուն այս նյութերն իրենց ազդեցությամբ նման են մարիխուանային և բնության մեջ հանդիպող այլ հոգեակտիվ բույսերու մարկա կանաբինոիդ տարժին և մի բան էլ ավելին։ Տեսանք խախանց տեղա, կաշեցինք ու դնայինք ստով, ենք իրեքսը անգիտակից։ Սպայսը բույսերի, այդ թվում կանեփի և թեյի տերևների վրա ցողվող սինթետիկ և բուսական նյութերի խառնուրդ է, որի հենց առաջին օգտագործումից առաջանում է կախվածություն։ Հոգեներ գործուն ազդեցությունը կանեփի համեմատությամբ տասնյակ անգամներ ուժեղ է։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ սպայսի օգտագործումը կարող է առաջացնել ֆսիխոզ, հոգեկան խանգարումներ, կարող է ազդել կենտրոնական նյարդային համակարգի, սրտի, ողնաշարի և ուղեղի վրա։ Սինթետիկ կանաբինոիդների ընտանիքը բազմազան է, որոշ տվյալներով դրանց տեսակ ներն ու խառնուրդներն անցնում են հազարը եւ ավելանում ամեն օր։ Սպայսի շրջանառությունն արգելված է գրեթե ողջ աշխարհում։ 2015 թվականի հունիսից Հայաստանի Հանրապետության ոստիկանության նախաձեռնությամբ սպայսի շրջանառությունը արգելվեց նաեւ մեզ մոտ, ներառվելով արգելված թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի ցանկում։ Ըստ որոշ աղբյուրների, սպայսը Ռուսաստանի Դաշնությունում յուրաքանչյուր խոշոր քաղաքում օրական սպանում է 60 մարդու։ Հիմնական թիրախը անչափահասներն ու երիտասարդներն են։ Հայաստանում վիճակագրությունն անչափահասների մասով հուսադրող է, բայց գոհացնող չէ։ 2016 թվականին արձանագրվել է սպայս տեսակի թմրամիջոցի անչափահասի կողմից օգտագործման 20 դեպք։ Այս տարի մինչ այս պահը 6-ը։ Դրանցից 3-ին հանդիպեցինք փետրվարի 17-ին ոստիկանության կենտրոնական բաժնում։ Պատանիների կողմից թմրամիջոց օգտագործելու մասին ահազանգը ստացվել էր հիվանդանոցից փետրվարի 16-ին, երբ մայրաքաղաքի համալսարաններից մեկի մոտից բուժօգնության էին տեղափոխվել առաջին կուրսի 3 ուսանող։ Նրանց գրեթե անգիտակից վիճակում էին հասցրել այնտեղ։ Հաջորդ օրը, երբ արդեն ուշքի էին եկել, բերվել էին ոստիկանություն։ Թմրանյութ օգտագործածները գերազանց առաջադիմությամբ առաջին կուրսեցի 17-ամյա Վլադիմիր Խ-ն, համակուրսեցիներ նույնպես անչափահաս Նարեկ Կ-ն և 19-ամյա Արման Բադալյանն էին։ Ինչպես հետո պարզվեց, տղաներին իրականությունից և գիտակցությունից կտրել էր սպայսը, որը ոստիկանություն ներկայացրեց համասարանի մի աշխատակից, ում հիվանդանոց տեղափոխվելիս փոխանցել էին թմրանյութ օգտագործածները։ Ինչ որ ուզեցել եմ անեմ կամ բանա չեմ կարեցի անեմ։ Այն եմ հիշում, որ մտրուլ հետ կա էր ֆրում դեմս, ասում է Նարեկ դու մեռնելու ես, ես իրանց խնդրում էի, ասում էի ինձ մի կյանք էլ տուր, հաստատել մի 20 անգամ ես սենց չի կրկնվել, ես մի բանը չեմ անում, միշտ մորս անուն էի տալ, ասում էի, ոպշում։ Ինչպես այս դեպքում, սովորաբար սպայս օգտագործած անձինք ունենում են շտաբ բուժօգնության կարիք։ Ըստ բժիշկների, ամենահաճախ դիտարկվող ախտանիշներից են սրտի արագ զարկելը, արյան բարձր ճնշումը, սրտխառնոցը, աղոտ տեսողությունը և հալյուցինացիաները։ Առանձին դեպքում էպիլեպսիկ ցնցումներ, սուր ֆսիխոզ, ի վերջո ինֆարկտ։ Հայաստանում այս և մնացյալ թմրամիջոցների անօրինական շրջանառության, արգուվաճարքի դեպքերի կանխարգելման, թմրամիջոց օգտագործած անձանց հայտնաբերման և չեզոքացման գործողությունն իրականացնում է կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունը։ Արձանագրված դեպքի կապակցությամբ ոստիկանության ծառայողները ունեին մեկ առանցքային խնդիր՝ հայտնաբերել թմրամիջոցի ձեռքբերման աղբյուրը։ Այս ուղղությամբ ձեռնարկվեցին համալիր օպերատիվ հետախուզական աշխատանք
օգներ, արդյունքը երկար սպասել չտվեց։ Նախ պարզվեց, որ թմրանյութ հայթայթելու միտքը գերազանցիկինն էր։ Նա 10,000 դրամ էր փոխանցել իր ծանոթին, ծանոթն իր ծանոթին, որն էլ գնել էր թմրամիջոցն իր ծանոթ թմրավաճառից։ Որոշ ժամանակ անց անօրինական թմրաշրջանառության հանցափաստի գործող բոլոր անձինք ոստիկանության կենտրոնական բաժնում էին։ Շղթայի առաջին օղակը Երևանցի 17-ամյա Նարեկ Սն էր, որն իր թաղեցի Վլադիմիր Խ-ի խնդրանքով 10,000 դրամը փոխանցել էր 27-ամյա Էդուարդ Եղիազարյանին։ Եղիազարյանն էլ սպայսը գնել էր նախկինում տարբեր առիթներով, այդ թվում թմրամիջոց պահելու և օգտագործելու համար ոստիկանության աշխատակիցների տեսադաշտում հայտնված 1970 թվականին ծնված Հայկ Մարգարյանից։ Տարվա կտրվածքով անչափահասի կողմից սպայս օգտագործելու ընդամենը 20 դեպք։ Քիչ է թվում, բայց մեզ համար դա էլ շատ է։ Անհրաժեշտ է ժամանակակից սինթետիկ ժանտախտից հեռու պահել առաջին հերթին երիտասարդներին ու պատանիներին։ Արկածախնդրության գինը կարող է շատ թանկ լինել։ Հետևաբար ոստիկանության ուշադրության կենտրոնում մշտապես անչափահասներն են, քանի որ նրանց շրջանում արատավոր երևույթների, հանցավորության դեմ պայքարի և դրանց կանխարգելման գործում թերացումը հանցագործություն է ապագայի հանդեպ։